մեծ հանրային ակնկալիք կա հասկանալու համար, թե Լուսավոր Հայաստան խմբակցությունը դիմում է սահմանադրական դատարան, թե չի դիմում, եւ մենք անդադար ասում ենք, որ պատրաստ ենք դիմել սահմանադրական դատարան, ըստ էության դիմումի կմախքը հրապարակել ենք, թե ինչ խախտումներ են արվել, եւ նաեւ ասեմ, որ ես եւ Տարոն Սիմոնյանը պատրաստ էինք դիմումը դատարանում ներկայացնելու, այսինքն որպես ներկայացուցիչներ։ Բայց համապատասխան թվով ստորագրություններ Լուսավոր Հայաստան խմբակցությունը չունի, հետեւաբար այդ հարցը կարծում եմ այլևս փակված է։ Մենք միշտ ասել ենք, որ Սերժ Սարգսյանի եւ Հրայր Թոմասյանի կողմից ձևավորված սահմանադրությունը պետք է փոխվի, այդ համակարգը պետք է ամբողջությամբ փոխվի եւ Հայաստանը պիտի ունենա ժողովրդավարական սահմանադրություն։ Տարբեր օրենքներ ենք ելել, որ այդ համակարգը փոխենք, մերժել են բոլորը։ Ասել են սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովով կանենք, հանրաքվեով կանենք, հանձնաժողովը ստեղծվել է, այսօր մեր ժողովրդին հանրաքվեի են ուղարկում եւ ուղարկում ենք հանրաքվեի մեկ հոդված փոխելու համար։ Այսինքն իշխանությունը համակերպվել է եւ վայելում է Սերժ Սարգսյանի ժառանգած համակարգը, բայց իշխանությունը համաձայն չի, որ օրինակ Հրայր Թոմասյանը այդտեղ աշխատի։ Անդադարնամ Հրայր Թոմասյանին։ Ուրեմն այս օրերի ընթացքում փորձ արվում մեզ դարձնել պաշտպան Հրայր Թոմասյանի, չգիտեմ, նախկին իշխանության եւ այլն եւ այլն։ Դա բնականաբար չի ստացվել եւ չի ստացվելու միշտ, բայց ասեմ հետեւյալը. Հրայր Թոմասյանը պիտի հեղափոխությունից հետո ինքը հրաժարական տար գնար։ Բարոյական իմաստով եմ ասում։ Ինչու, որովհետեւ այդ բարոյական հարթության վրա հեղինակել է սահմանադրությունը այսքան խնդիրներով եւ ամբողջ թիմը իշխանական հեռանում է, ինքը մնում է անիմաստ մնում է։ Եթե պետք է գնար, սա բարոյական տիրույթում է։ Այսինքն մեր կարծիքը սա է Հրայր Թոմասյանի մասին։ Իրավական առումով, որ այ նա աֆերիստը եկավ, բանը շուտ հրաժարական տվեց, նա աֆերիստաբար արագ առաջադրվեց եւ հետո նա ընտրվեց, հետեւաբար չգիտեմ քանի իրա վրա տարածվեց բան, դա իրավական կատեգորիաներ չեն, եթե իրավական լինեին հիմա վաղուց Հրայր Թոմասյանին անել էին այդտեղից։ Այսինքն իրավական առումով այս պրոցեսը խոցելու տեղ չունի։ Դրա համար էլ սահմանադրության այդ հոդվածն են ուզում փոխել։ Եվ այս առումով նաև ասեմ հետևյալը, որ մեզ համար անհասկանալի է, եթե այս խնդիրը իշխանությունը ուզում է լուծի քրեական գործերով, ապա ուրեմն քրեական գործերով էլ ուզում լուծի, տեսնում եք, մեկ է քրեական գործերով կեսում ճանապարհի կանգնած է։ Հետո ուզում է լուծի կենսաթոշակային համակարգով, մեր այդ կենսաթոշակային համակարգի կեսում է կանգնած։ Այսօր հայտարություն կա, որ ՍԴ դատավորներ են ինչ-որ եկել ԱԺ գնացել բանակցությունների։ Եվ հիմա էլ հանրաքվեով։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք նախ հանրաքվեն ապօրինի ամբողջությամբ։ Ծայրից ծայր հակասահմանադրական հանրաքվե, ծայրից ծայր։ Եվ եթե ապար այդ հակասահմանադրական հանրաքվեն մեր ունեցած գործիքակազմով փորձել ենք ներկայացնել, ասել որ հակասահմանադրական է։ Դրանից հետո նաև ասել ենք, որ ապօրինություն է կանում, ապօրինություն։ Դուք ունեք 88 մանդատ, 89-ը կներեք։ Կարող եք այս խորհրդանում այդ մի հոդվածը փոխել, 3.5 միլիարդ դրամ փող չծախսել, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին չանել ընտրական տեղամասեր ուղարկել մեկ հոդված փոփոխելու համար։ Երկու փաստարկներ չի լսվել, իբր թե ժողովրդավարության բաներով, սոուսներով փորձում են ասել, որ սա ուղղակի ժողովրդավարության հարց է, բայց ժողովրդավարությունից խոսողները չպիտի մոռանան, որ ժողովրդավարությունը նաև օրինականություն է, իրավունքի գերակայություն է պահանջում, իսկ այստեղ օրինականության մասին խոսք չկա, այս պրոցեսը իրավական բեսպրեդզելի ճանապարհով է ընթանում։ Եվ որից հետո նաև հաջորդ հանգամանքն է արդեն ի հայտ գալիս, որ անդադար հանրային ակնկալիքը հիմա այլ հարց է առաջանում։ Բա լավ, ովքեր են լինելու ճամբարները։ Իշխանությունը սպասում է, որ ճամբարներ լինի, որ լինի ճամբար, ինքը ճամբարի վրա բանանի իր բաներով, հրետանիով եւ հետեւակով եւ տարբեր մարտական սայլակարգերով, խոսքը գնում է քաղաքական բնականաբար ատերության քարոզիչների բանակներով գնան այդ ճամբարներին ոչնչացնեն։ Մեր մտածումը հետեւյալն է, որ հակասահմանադրական հանրաքվեի հակասահմանադրական պրոցեսի մեջ չպիտի լինի հակառակ ճամբար, պիտի լինի միայն այոյի ճամբար, ոչի ճամբար չպիտի լինի։ Ինչու, որովհետև իշխանությունը օթի պես պետքա, որ ինչ որ մարդիկ ոչի քարոշություն տանեն, որ ինքը այդ մարդկանց ասի, «Ա, դուք Սերժ Սարգսյանին եք պաշտպանում», ասես ելույթներ ունենա, որից արդեն բոլորը հոգնել են, եւ մարդկանց հանի ասի, «Այ ես անգամ եթե դուք չգնաք տեղամասեր, նրանք կգան եւ ձեզ կկերեքեն», բան տես բաներ պատմի, որ մարդիկ գնան ընտրական տեղամասեր։ Չի լինում ոչի ճամբար, թող մենակ կայոն քարոզեն, մեր ժողովուրդն էլ կորոշի, կգնա, կքվյարկի, այ այն չի գնա, չի քվյարկի։ Բայց ոչի
որևէ ճակատ ձևավորել, նշանակում է իշխանությունը, իշխանությանը շանս տալ, շարունակել գեներացնել ատելություն, շարունակել այդ մարդկանց տանել այս ձևի հաղորդագրություններ, վերջում էլ մեկի ներվերը չերիկի, մեկի գլխին քարով կտա, կամ մեկը իրան հայհոյողին կխփի, և կունենան կարևոր հեղություն, ինչին Լուսավոր Հայաստանը միշտ է դեմ եղել։ Եվ հետևաբար մենք ձեզ ուզում ենք ասել հետևյալը, մենք որևէ ճամբարում մեզ չենք տեսնում, մեր ունեցած գործիքակազմը ծայրից ծայր օգտագործել ենք և պատրաստ ենք դեռ սահմանական դատարան դիմելու, եթե կլինեն ստորագրություններ, մյուս կողմից բոլոր ուժերին կոչ ենք անում, չմտնել ատելության պատերազմի մեջ, թողնել, թող ԱՅՈ-ի ճամբարը իր այն քարոզի, որևէ կերպ իշխանությանը շանս չտալ, որևէ մեկի վրա ատելության քարոզ իրականացնել կամ որևէ մեկին սպառնալ։ Անդրադառնամ Հանրապետության նախագահին։ Երբ որ ես խորհրդանում ասացի, որ վարչապետի ելույթի մեջ կա հստակ սպառնալիք, ելույթում ասում եմ, եթե ինչ-որ մարդիկ կամ ինչ-որ ուժեր իրավական գործիքներով կամ այլ ճանապարհով կփորձեն կասեցնել այս գործընթացը, նրանք կհայտարարեն հակապետական ուժեր։ Ես մեկ էլ պապից եմ հակաբարը լսել, այս վերջին 20 տարին ես հակաբար չեմ լսել, այս բառապաշարը, որ բերվում է մեր բան, ասենք ասում է, պապս հակա էր, եկան կովը տարան, տենց բան էր, էլի, էդ եմ ես հիշում, այս բառապաշարը ամենաբարձր ամբիոնից բերվում է մեր հանրային դիսկուրս, ինչ նշանակում հակա, այսինքն հեսա երկրում դիլնեն հակաները և կողմերը, հա, հականերին է պետք է գնդակահարել, կողմերին սրբադասել, և ասում է, իսկ ովքեր կաջակցեն, կլինեն նվիրյալներ, հիմա առնդարամ նվիրյալներին, նվիրյալները նայեք ովքեր են, ինչքան քաղաքական պրոցեսներից դուզ մնացած անիմաստ մարդ կա, անիմաստ, այնուամենայնիվ այդ մարդուն, ասենք դուք չեք ուզում մի հատ հարցազրույց վերցնեք, անիմաստ է այդ մարդու հետ խոսալը, այսօր նրանք լծվել են ԱՅՈ-ի քարոզին, ուզում են իրանց կյանքը իմաստավորեն դրան, որտեղ իրանց հարցնողը չկա, այս ժողովուրդը որ ուզենա Նիկոլի Փաշինյանի հայտարությամբ կգնա ԱՅՈ կանի, ձեզով բան հարցնեմ, դուք որտեղից եկաք, որտեղից ծլեցիք, իսկի ձեր դեմի հարևանները չեն ձեզ ընտրել, բայց այս մարդիկ տենց բսնել են, իրանց համար շանսա ինչ-որ մի բան անելու, ահա, բայց նրանք հայտարվել են նվիրյալներ, դրանք նվիրյալներ են, խնդրեմ չխառնեք հակաների, դրանք նվիրյալների հատվածն է։ Եվ այս ամենի ֆոնին մենք կարողացանք ասել, որ մի րոպե, պարոն վարչապետ, չի կարելի նման բան անել, Հանրապետության նախագահը չկարողացավ, և ինչ-որ երկար բարակ արդարացումներ, երկար բարակ, անհասկանալի մեզ համար, և այդ նույն զբռնազավթված սահմանադրական դատարանադիմում, շոր օրենքի մասին, որին էստեղ մենք դեմ ենք եղել բանկային գաղտնիքի հետ կապված, բայց այդ նույն բռնազավթված դատարան չի դիմում բանով հազարումի խախտումով, օրինակ տեսեք, լինելու է հանրաքվե, որտեղ 2000 տեղամաս կահավորվելու է օրենսդրության կոպիտ խախտումով, այդ 2000 տեղամասում չի լինելու սահմանադրական դատարանի եզրակացություն, պատկերացնենք 2000 տեղամաս խախտումով, 2000 տեղամաս ոնց է խախտումով ձևավորում և սահմանադրական հանրաքվե անում, ժողովրդին տանում եք ուժ, որ ինչ անի ժողովուրդը տեղ։ Պարզա, որ այդ տեքստերով մարդկանց տարբեր ձևերով մանիպուլացրել են, մանիպուլացնելու են, բայց ժողովուրդ ջան, մենք չենք պատրաստվում դառնալ այդ հակահերոսը։ Եվ բոլորին կոչ ենք անում, մի դարձեք հակահերոս, իշխանության համար նոր սատանաների ձևավորման գործընթացի մեջ մի մտեք, թողեք հլը տեսնենք, տենց ԱՅՈ-ն մնա միայնակ իր քարոզարշավ, թող ԱՅՈ անի, թող ԱՅՈ անի, գնանք քարոզեն, թող անեն։ Շարունակությունն էլ ասեմ, սահմանադրական դատարանի են դատավորները, ովքեր ես սահմանադրությամբ դուրս կմնան իրենց գործից, իրանք գնալու են դիմեն բան, դատարաններ, ընդհանրապես տանոցի մնանք խոսի դրա մասին։ Եվ մյուս բանը, վերջնահաշվարկով ինչ է տեղի ունենում, մի մարդու պատճառով 2.5 միլիոն մարդ գնում անտրական տեղամասեր, որ ասի, այս մարդը պիտի գնա, այդ մարդուն պատմության մեջ եք մտցնում, ինչ անեք, որ ինչ եղնի, ես ուղղակի եթե չեմ կարողանում, այսքան ժամանակ մտածում եմ իմաստը, չեմ կարողանում իմաստը ընկալել։ Վստահաբար իմացեք, որ Լուսավոր Հայաստան 2020-ին դատապարտում է ատելության մթնոլորտը, քարոզը, ատելության խոսքը ամենաբարձր թիվ 1 ամբիոն բարձրացնելու ոչ թե փորձերը, այլ պրակտիկան, այսինքն սա փորձի, սա պրակտիկա է, եւ նաեւ դատապարտում է քաղաքական հետապնդումները, որոնք սկսել են Վանաձոր քաղաքում արդեն, եւ դրանք իր ազդեցությունն են նման բաների տեսքերով, այսինքն երբ որ հստակ կարող են Հայաստանի երրորդ քաղաքական ուժին սպառնալ գնդակներ ոլորտալու մասին, իրավապահ մարմինները ծպտուն չանեն, ցանկացած հրապարակային հայտարարություն գիտեք, որ հաղորդումը հանցագործության մասին, ոչ մի բան, մի մարդ չի ենթարկվել,